Մենակ գիտեմ են, որ դու տարբերվում ես ուրիշներից ու ուրիշ ես դու։ Մերի, դու ինչ գործ ունես դրա հետ։ Կարեն, հանգստացի չեմ թույլ տա, որ իմ հետ տոնով խոսաս։ Այդ ո՞վ է խփել երեխուսը։ Դե, այսօր միջանցքում տեսա, թե ոնց են Կարենն ու Սմբատը հարցակվել ընկեր Մարկոսյանի վրա։ Ուսամ երկուսն էլ հասկանում են, որ այս անգամ միայն նկատողությամբ հարցը չի լուծվելու։ Այս անգամ պատիժը շատ ավելի դաժան է լինել։ Ես ասեմ ավելի, Սոնան ուրիշ բան է ասել։ Նկատողությունով ջեմ կրծնելու, հեռացնելու են դպրոցից։ Հիմա կոնկրետ ո՞ն է Սաշա, թե Սաշա ոչ մեկը։ Կներես, եթե ես քեզ նեղացրել եմ։